խլեցին էլ ցանցերը, տվեցին Ռոմանոսին, այն հաստագլուխին եւ Սամվել Կարապետյանի, այսինքն Հայաստանի էլ ցանցերը Դավիթ Ղազինյանն էր, որ ղեկավարում։ Նա հարց էր առաջ քաշել հոսանքի էժանացման վերաբերյալ, բայց այդպես էլ սրանք ընթացք չտվեցին։ Պարզ տրամաբանությամբ մերժել են նրա առաջարկը, քանի որ չեն ուզում դրական ինչ-որ բան կատարի, որ ժողովրդի կողմնորոշումը լինի դեպի նա։ Պարզ տրամաբանությամբ։ Միթե այդպես չէ, Մերի ջան, Մերի, չէ՞։ Ահա թե որն է խնդիրը։ Եթե մենք չենք ուզում, ոչ թե մենք, այս վայ կառավարությունը, հոսանքը էժանանա, այսինքն այդ նույն վարչապետքը, որ ժամանակին ասում էր, ժողովուրդը մեզ համար տուգանքի մատերիալ չէ, այսօր դարձել է տուգանքի իսկական մատերիալ։ Ամեն քայլափոխ տուգանք է։ Արտադրող կազմակերպություն չկա այս հանրապետություն։